Բարի առավոտ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ եւ իմ շատ սիրելի հայրենակիցներ։ Կոտայք TV-ի եթերում բարի լույսն է։ Եվ ձեր հաղորդավարուհի Ալիտան ձեզ բարձր տրամադրությամբ մաղթում է լավ օր։ Այսօր մենք կներկայացնենք շատ պոզիտիվ եւ դրական եթեր, կունենանք շատ հետաքրքիր հյուրեր։ Իսկ մինչ մեր հյուրերի ներկայացնելը, ասեմ, որ աշխարհի ամենակարճ միջազգային կամուրջը Էլ Մարկոն է, գտնվում է Իսպանիայի եւ Պորտուգալիայի միջև։ Այն կապում է իսպանական Էլ Մարկո եւ պորտուգալական Վարզե Գրանդե գյուղերը։ Փայտյա կամուրջն ունի 6 մետր երկարություն, 1,45 մետր լայնություն։ Կամուրջը կառուցվել է 2008 թվականին համայնքային միջոցներով։ Փոքր չափերի պատճառով այն նախատեսված է միայն հետիոտների եւ հեծանվորդների համար։ Իսկ աշխարհի ամենափոքր միջազգային կամուրջը հայտնի ուղղություն է զբոսաշրջիկների համար։ Ինչպես նշեցի, սիրելի հեռուստադիտողներ, այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր, իսկ մինչ այդ առաջարկում եմ դիտենք տեսահոլովակ եւ կարծում եմ, որ արդեն տեսահոլովակից պարզ կլինի, թե այսօրվա մեր հյուրերը ովքեր են լինելու։ Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս եմ մաղթում նրանց, ովքեր նոր են արթնացել եւ միացել են մեզ։ Արդեն մեր հյուրերը տաղավարում են, սիրով ներկայացնեմ նրանց։ Նաիրյան վոկալ ասամբլի գեղարվեստական ղեկավար Նաիրա Մուղդուսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ անսամբլի երգչուհի Ելենա Ազարյան, բարև ձեզ։ Բարի լույս։ Շնորհակալ ենք առավոտը միասին սկսելու համար եւ մեզ հյուրընկալելու համար։ Սիրով, մենք էլ շնորհակալ ենք հնարավորության համար այսօր այստեղ գտնվելու։ Սկզբում կցանկանայի իմանալ ինչպես ստեղծվեց անսամբլը եւ դուք ինչպես միացաք թիմին։ Սկզբում երևի դուք ասեք։ 10 տարի առաջ էր, երբ որոշեցի, որ պետք է ունենանք Նաիրյան վոկալ անսամբլը։ Մուղդուսյան արվեստի կենտրոնի մշակութային ծրագրերի շրջանակում ենք ստեղծվել եւ արդեն 10 տարի է հնարավոր եւ անհնարին բոլոր բեմերից երգում ներկայացնում ենք հայ երգը։ Ելենան թիմին միացել է առաջին իսկ օրվանից, հենց սկզբում, երբ մոտեցա, հրավիրեցի խմբում երգելու, համաձայնվեց մի քիչ կասկածանքով, բայց ի վերջո համաձայնեց։ Ինչու կասկածանքով, որովհետև Ելենան հայերեն գրեթե չգիտեր, նոր էր վերադարձել Ռուսաստանում էին ապրում նրանք ընտանիքում եւ նոր վերադարձել էր, հազիվ սկսել էր տառերը սովորել հայերեն Եվ հանկարծ ես հայտնվում եմ եւ ասում Ելենա ողջույն, դու պետք է երգես կոմիտասյան երգեր, շարականներ, չգիտեմ, բարբարային երգեր, ավանդական երգեր, իսկ Ելենան ինքը էստրադային երգչուհի էր, այդ բաժնի ուսանող էր, ժամանակին 10 տարի առաջ, երբ մենք դեռ սովորում էինք Առնո Բաբաջանյանի անվան երաժշտամանկավարժական քոլեջում, եւ ահա այսպես ուսանողական խմբի այսպես միջոցով կարողացանք հավաքվել, կարողացանք երգել եւ հետո իհարկե մեր կրթությունը շարունակեցինք նաեւ կոնսերվատորիայում, ավելի զարգացանք, ավելի ուժեղացանք եւ հիմա փառք Աստծո արդեն միջազգային փառատոների ենք մեկնում եւ կարողանում ենք պատվով ետ վերադառնալ։ Տիկին Ազարյան, դուք ինչպես հաղթարեցիք այդ դժվարությունները, երբ որ միացաք թիմին, ինչպես սկսեցիք արդեն երգել հենց այդ երգերը։ Իրականում շատ բարդ էր ի սկզբանե, թե լեզվի բարիերի հետ կապված, թե ընդհանրապես երաժշտական ճաշակի հետ կապված, որովհետև երբ դու ապրում ես դրսում, մի այլ բան է, իսկ ներսում մշակույթը մի քիչ ուրիշ ձև ենք մենք ընկալում։ Այդպես սկսեցի ուսումնասիրել, անգամ տեքստը սովորելիս շատ բարդ էր, որովհետև ռուսերեն տառերով էի գրում հայերեն բառեր, շատ դժվար էր, բայց փառք Աստծո արդեն 10 տարի անց կարծում եմ, Նաիրան կփաստի, որ արդեն իսկ բավականին լավ խոսում եմ հայերեն։ Նշում եք, որ էստրադային երաժշտությամբ եք զբաղվում, իսկ լսում եք նաև հայկական կոմիտասյան երաժշտություն, սեր կար այդ երաժշտությունը։ Հայկական երաժշտություն սիրում էի, բայց հայկական երաժշտության հանդեպ ընկալումները մի քիչ այլ էր, սակայն որ սկսեցինք արդեն ուսումնասիրել ավելի խորը կոմիտասյան արվեստը, իհարկե շատ ավելի սկսեց դուր գալ, բնականաբար երաժշտական ճաշակը փոխվեց, սկսեցինք իհարկե նաև ազգագրական երգեր ուսումնասիրել, այսինքն իմ հայացքը, հա, դեպի մշակույթ մի քիչ արդեն փոփոխվեց
Այդպես իհարկե շատ մեծ սիրով, որովհետև եթե ես չսիրեի, հա, մեր մշակույթը, մեր երաժշտությունը, մեր մեղեդիները, ես իհարկե չէի կարողանա 10 տարի արդեն իսկ շարունակել այս խմբում իմ գործունեությունը։ Իսկ հետաքրքիր է, որ արդեն տարբեր երկրներում ելույթներ եք ունենում, այլ ազգի մարդիկ լսում են։ Ինչ կարծիք ունեն նրանք հայկական երաժշտության նկատմամբ, ինչպես են նրանք ընկալում։ Անշուշտ դրսում, երբ ելույթների ենք լինում, մեծ հետաքրքրությամբ են ունկնդրում հայկական երգերը։ Ճիշտ է, մենք հայերը սիրում ենք մեր երգը երաժշտությունը, բայց առավել հետաքրքիր է, երբ օտարի աչքերով ենք ներկայանում մեր համերգին եւ թերևս մեծ հետաքրքրություն կա հայկական երաժշտության նկատմամբ եւ մեր համերգները միայն զուտ հայկական համայնքի համար չէ, որ նախատեսված են լինում։ Առջևում Շվեյցարիայում մեր միջազգային մի փառատոնի ենք պատրաստվում ներկայացնել մեր հոգևոր երաժշտությունը, հենց փառատոնը ինքը հոգևոր երաժշտության փառատոն է եւ մենք էլ սիրով համաձայնեցինք հրավերը ընդունեցինք, պատրաստվում ենք այնտեղ ներկայանալ մեր շարականներով, մեր պատարակից նաև հատվածներ են լինելու թե Մակար Եկմալյանի եւ թե Կոմիտաս Վարդապետի մշակումներն ենք ներկայացնելու։ Իհարկե ունենք նաև ժամանակակից կոմպոզիտորական դպրոցից ստեղծագործություններ, օրինակ Գրիգոր Նարեկացու Հավուն Հավունը, որը բազմաձայն ներդաշնակել է Երվանդ Երկանյանը, նույնպես ներկայացվելու են, այսինքն մեր նպատակն է եղել, որպեսզի ներկայանանք հնարավորինս հետաքրքիր, հնարավորինս բարդ, հնարավորինս յուրահատուկ ծրագրով եւ կարծում եմ, որ պետք է որ արձագանքը լավը լինի։ Իսկ այս 10 տարիների ընթացքում թիմը նույն քանակությամբ է մնացել, թե նաեւ ընդլայնվել են այլ երգչուհիներ նույնպես միացել են։ Բնականաբար ոչ 10 տարի ցավոք սրտի նույն կազմով չենք մնացել, բայց Նաիրան, ես եւ մեր Աննան Մինասյան արդեն իսկ 10 տարի է մենք միասին երգում ենք։ Իհարկե երգչուհիները փոփոխվում են, բայց կորիզը մեր անսամբլի մնում է անփոփոխ։ Անշուշտ, եթե թիմը չփոխվեր, մենք կկարողանայինք շատ ավելի լայն ծրագրով ներկայանալ, շատ ավելի համարձակ թերևս երգեինք, բայց այսօր էլ պետք է փաստեմ, որ մեր թիմում երգում են լավագույն երգչուհիները եւ ճիշտ է, վերջին երգչուհին Ալիսա Մանուկյանը մեզ միացել է շուրջ 1 տարի առաջ, բայց արդեն իսկ հաղթահարել է բավական լուրջ երաժշտական ճանապարհ մեզ հետ, որովհետեւ մենք կարողացանք նրա հետ ոչ միայն հայաստանյան համերգների մեկնել, լինել Հայաստանի մարզերում, գյուղերում, սա մեզ համար շատ կարեւոր է, որ երգը հասանելի, մեր երգը հասանելի դարձնենք նաեւ գյուղաբնակ մեր հայրենակիցներին, այլև կարողացանք ելույթների լինել Հարավային Ամերիկայում, համերգներով եղանք Ուրուգվայում, Արգենտինայում, դեկտեմբեր ամսին ենք վերադարձել եւ հիմա էլ ուրախությամբ պատրաստվում ենք եվրոպական մեր ելույթներին։ Այսպես թաքուն ասեմ մեր ունկնդիրներին, որ հրավեր ունենք նաեւ Գերմանիայից, Բերլին քաղաքում ենք լինելու։ Օրը արդեն հստակ է, մայիսի 17-ին է, բայց չգիտենք վստահ, չգիտենք կմեկնենք թե ոչ, այստեղ հարցեր ունենք ֆինանսական հովանավորչության հետ կապված, տոմսերի հայթայթման հետ կապված, բայց լիահույս եմ, որ մեր նախարարությունը պետք է մեզ աջակցի, որովհետև միջոցառումը Բերլինի եւ Երևանի միջև կազմակերպվող միջոցառում է, գերմանա-հայկական, այսպես բարեկամության ընկերության շրջանակում կազմակերպող այսպես մշակութային իրադարձություն է եւ հույս ունեմ, որ մեր պետությունը անպայման մեզ աջակցելու է։ Այսքան տարիների ընթացքում մենք ցավոք չենք ունեցել պետական հովանավորչություն, չենք ունեցել այլ հովանավորներ, մեկ անգամ մեզ 18 թվականին, եթե չեմ սխալվում, ունեցանք ֆինանսավորում փոքրիկ ժամկետի մասին է խոսքը, 6 ամսյա ֆինանսավորում, որը մեզ տվեց հնարավորություն ուսումնասիրելու ժեստերի լեզուն, այս ֆինանսավորումը իջեցվեց պետական մակարդակով, դիմեցինք, նրանք աջակցեցին դրամաշնորհային տարբերակով
եւ կարողացանք կոմիտասյան եւ ոչ միայն կոմիտաս, այլ հայ կոմպոզիտորական դպրոցի շուրջ 30-40 երգ թարգմանվեց ժեստերի լեզվով։ Սա դարձավ հասանելի նաեւ չլսող մարդուն, այսինքն առաջին անգամ հայկական իրականության մեջ կոմիտասյան երգը դարձավ հասանելի չլսող ունկնդրին։ Եվ ասեմ, որ մեր խումբը չի երգում զուտ պարզապես երգելու համար, ճիշտ է, շատ հաճելի է, որ մենք կարողանում ենք նաև երաժշտական բարձր որակով ներկայանալ, բայց մեզ համար կարևոր է նաև, որ այդ որակից դուրս նաև մեր երգը ասելիք ունենա, երբ մենք բարձրանանք բեմ, կարողանանք մեր հանդիսատեսին, մեր լսողներին տեղափոխել այլ աշխարհ, եւ եթե կան մեզանում խնդիրներ, հարցեր, այդ խնդիրների շուրջ խոսենք երգի լեզվով։ Նշեցիք ժեստերի լեզվով կատարում, այսինքն հենց երգչուհիները բեմում եւ երգում են եւ Սա բավականին բարդ պրոցես է։ Սրա մասին բազմիցս խոսել ենք, բայց հատկապես Ելենայի ձայնաբաժնում երգող երգչուհիների համար խնդիրը կրկնապատկվում, եռապատկվում է, որովհետև մենք բազմաձայն երգող խումբ ենք, մեղեդային գծի բառերը միայն պետք է կարողանանք ժեստերի լեզվով ներկայացնել, ինչը հեշտ չի տրվում։ Ելենան թերևս կմանրամասնի։ Իսկ ժամանակ է պահանջվել դուք սովորելու համար։ Ի սկզբանե, որ նոր էինք սկսել ծրագիրը, բնականաբար շատ բարդ էր, հատկապես բարդություններ առաջացան, երբ պետք է մատնախոսեինք, այսինքն տար պետք է ցույց տանք, օրինակ Սոնայի անունը։ Այդպես սկսեց մեր բարդությունները, բայց ամիսների ընթացքում ավելի ճկուն դարձանք, ավելի հմտացանք այդ աշխատանքի մեջ, այսպես ասած, եւ այսօր բավականին հեշտ ենք ընկալում երգերը ժեստերի լեզվով, անգամ մեկ օրում մենք կարողանում ենք սովորել որևէ երգ ժեստերով։ Պարզապես դժվարությունը այն է, որ ես օրինակ որպես alt երգչուհի պետք է կարողանամ եւ տոնալ ճիշտ պահել եւ մեղեդային գիծը ճիշտ ցույց տալ մյուս աղջիկների հետ եւ աղջիկների գործողությունը նույնն է։ Այսինքն մենք բոլորս անում ենք մեկ ցույց ենք տալի մեկ գիծ, սակայն երգում ենք տարբեր ձայներ։ Դա է բարդությունը։ Եվ ասեմ, որ ճիշտ է, մեր ֆինանսավորումը փոքրիկ էր, բայց մենք շատ տպավորվեցինք այդ ծրագրի շրջանակներում, որովհետեւ ունեցանք հրաշալի համերգ եւ ցավոք մենք չունեցանք ֆինանսավորումը շարունակելի չէր եւ կցանկանայինք իհարկե որ շարունակելի լիներ, որովհետեւ շատ կարեւոր գործ ենք դա համարում եւ այդ գործը անում ենք ոչ միայն իհարկե մեր խմբի համար, այլ նաեւ մեր հայրենակիցների համար, իրենց ինտեգրելով մեր աշխարհ, մենք էլ ինտեգրվելով իրենց աշխարհ, այսինքն այդ աշխարհները այսպես սինթեզվում են։ Չգիտեմ, հուսամ ապագայում իհարկե մշակույթի նախարարությունը կկարողանա մեզ օգնել ֆինանսավորել, որպեսզի մենք կարողանանք նաև երգերը շարունակել ավելի շատ, այո։ Ճիշտ է, մենք այդ մի քանի ամիս ենք ունեցել ֆինանսավորումը, բայց երբևէ չենք դադարել նոր երգեր թարգմանել, ինքներս ինչ-որ կերպ նախաձեռնել, որովհետև մենք շատ կարևորում ենք ներառական մտածողության ձևավորումը արվեստի միջոցով նաև, որովհետև արվեստը կարող ուժ է շատ սոցիալական խնդիրների անդրադառնալու։ Այսօր մեր հաղորդման սկզբում հնչեց մի հեղինակային երգ, որն է «Համարձակ եմ»։ Խոսքերի հեղինակը Մարիամ Մուղդուսյանն է, ով մեր խմբի պրոդյուսերն է նաև։ Իսկ մեղեդային գիծը պատկանում է մեզ, հնչյունային օպերատորը Գարիկ Ամյանն է, եւ պետք է ասեմ, որ այս երգն էլ անդրադարձավ կանանց իրավունքներին, հատկապես չնայած ընդհանրապես մարդուն է ուղղված այս խոսքերը, որ ոչ ոք չի կարող իմ ճանապարհը փոխել, եթե ես ընտրեմ, եթե ես որոշեմ, կարևորը այստեղ որոշումն է։ Ես կարող եմ, զորեղ եմ, ուժեղ եմ, համարձակ եմ։ Եվ առիթից օգտվելով, քանի որ կանանց հետ կապված մեկ ամսյակ է մեզանում հայկական միջավայրում կարծեք թե մարտի 8-ից ապրիլի 7 հնկատ ժամանակահատվածում, ուզում եմ խոսքս ուղղել հատկապես հայ կանանց, հավատացեք, մենք շատ ուժեղ ենք, դուք շատ ուժեղ եք, սիրելի տիկնեք, պետք է շարունակենք լինել զորեղ, ուժեղ եւ հավատանք ինքներս մեր ուժերին։ Իսկ շնորհավոր եմ նաեւ մեկ ամսյակը։
Իսկ խումբը ինչպես է ընտրում երգացանկը, ինչպես են ընտրում թե որ երգերը պետք է աննշան փոփոխվեն կամ մնան նույնությամբ եւ կատարվեն։ Սովորաբար, եթե մենք կոմպոզիտորական դպրոցի գործերին ենք անդրադառնում, երբևէ որևէ հնչյուն չենք փոխում։ Անգամ Կոմիտաս վարդապետի ստեղծագործություններում, երբ գրված են գործերը ոչ թե միասեռ կազմի համար, այլ երկսեռ, մենք որևէ նոտա հնչյուն չենք փոփոխում։ Ճիշտ է, կարող է տոնայնությունը փոփոխենք, ձայները բաշխենք այլ կերպ, բայց մենք հավատարիմ ենք կոմպոզիտորի գործին։ Այլ հարց է, եթե մենք ենք ինքներս որոշում որևէ մեղեդային գիծ ներդաշնակել։ Ավանդական երգերը օրինակ մենք մեծ սիրով տարիներ անց որոշեցինք, որ կարող ենք նաև ինքներս բազմաձայնել։ Այստեղ շատ հետաքրքիր ստեղծագործական process է սկսվում եւ մենք մեծ սիրով մեր ուզած ձևով, ինչպես ենք պատկերացնում, ինչպես կարելի է ներկայիս ժամանակակից մտածողությամբ ներկայացնել, մեր ճաշակին բնորոշ ձևով, ահա այսպես անդրադառնում ենք։ Սովորաբար երգը բերվում է խումբ, մեծամասամբ թերևս ես եմ երգերը բերում, իհարկե տարբեր երաժիշտների հետ խորհրդակցելով, փնտրտուքների մեջ լինելով, տարբեր նոտաներ ուսումնասիրելով, բերում եմ խումբ։ Եթե խումբը սիրի, իսկ ես արդեն իսկ պատկերացնում եմ նրանց հնարավորությունները, կկարողանան երգել թե ոչ, 10 տարին հավատացեք, քիչ ժամանակ չէ, շաբաթը 2-3 անգամ, 2 ժամ, 3 ժամ, կախված թե ինչ նպատակ ունենք, հավաքվում ենք, երգում ենք, շատ լավ ճանաչելով աղջիկների հնարավորությունները, երգերը ընտրում եմ, բերում եմ, հետո միասին սկսում ենք աշխատել երգերի վրա։ Մեզ համար ճիշտ է, տարիների ընթացքում երգել էինք հոգևոր երգեր, խնդիր չէր, բայց այսքան մեծ քանակի երգեր հոգևոր ներառել մեր երգացանկում, մեկ համերգային ծրագրի շրջանակում նորություն էր։ Այս առիթն էլ եղավ փաստորեն Շվեյցարիայում կայանալիք սպասվելիք մեր փառատոնային համերգը։ Իդեպ Շվեյցարիայում 3 ելույթ է նախատեսվում եւ այս 3 ելույթներից որևէ մեկում երգերը պետք է չկրկնվեն։ Պատկերացրեք 3 տարբեր համերգային ծրագրեր, հսկայական աշխատանք ենք տարել, այսպես շատ լուրջ պատրաստվել ենք եւ մեծ այսպես սպասումով, թե երբ ենք հնարավորությունը ունենալու վերջապես այս երգերը երգելու մեծ բեմում։ Իսկ երբ որ դուք հայկական երաժշտություն ուսումնասիրելով ընտրում եք երգեր, ինչ հետաքրքիր նոր բացահայտումներ եք անում հայկական երաժշտության մասին, ինչ նոր հետաքրքիր բաներ եք իմանում։ Տեսեք, քանի որ շատ ուսումնասիրել եմ հայկական երգերը, դե բնական է մեղեդային մտածողության մասին մենք շատ յուրահատուկ ենք, այնպես ինչպես մեր հայերեն խոսքն է, այդպես էլ հայերեն լեզուն է երաժշտական, որ տարբերվում է, իր երաժշտական մտածողությունը բոլորովին այլ է, մյուս ազգերի հետ համեմատել հնարավոր չէ, բայց մեզ համար կարևոր բացահայտում էր նաև, որ մեր ավանդական երգերում նկատելի է, թե որքան կարևոր դեր են ունեցել մեր կանայք մեր մշակույթում։ Մենք երբեք չենք ստորադասվել եւ սրանք մեր ավանդական երգերում հստակ երևում են։ Օրինակ հայտնի մի երգ կա. Արի երթանք սառնիս ասուն, ես դառնամ տուն, դու դարձիր սյուն։ Այ թեկուզ այս երգի մեջ բառային իմաստային խորքերը երբ որ սկսում ենք ուսումնասիրել, տեսնում ենք, որ սա ամուսնության առաջարկություն է, որտեղ կինը եւ տղամարդը հավասար դիրքերից մեկը մյուսին թև ու թիկունք լինելով ընտանիք պետք է կառուցեն։ Այսա շատ հետաքրքիր էր մեզ համար, երբ տարբեր երգերում բացահայտեցինք այս մոտեցումը հայ մարդու իր կողակցին, իր տիկնոջը։ Այսպես թերևս սա մեր հետաքրքիր նորություններից էր, երբ մենք գտանք երգերում։ Շատ երգեր ունենք, որ հենց կնոջ ինքնությանն է մղում, հա, որ կինը ինքնուրույն կարող է որոշումներ կայացնել, ընտրություն կատարել։ Նկատեցի, որ ձեր երգացանկում հիմնականում կանայք են եւ կանանց հենց առաջ մղել է նրանց։ Ինչ բացեր եք նկատում, արդյոք կանայք ավելի պակաս ունակություններ ունեն տղամարդկանց, դրա համար եք այդ թերությունները նկատելով հանդերձ եք այդ ուղղությունը հետաքրքիր է իմանալ, էլի այդ ուղղությամբ աշխատում։ Առաջին հերթին մենք կանայք ենք։ Այո, ապրելով մեր հասարակության մեջ մենք տեսնում ենք մեր խնդիրները։ Սովորաբար այս մասին չենք խոսում, բայց ինքներս զբաղվում ենք շատ տարբեր իրավիճակների։
Առաջին հերթին թերևս այն, որ մենք կանենք ենք։ Երկրորդ հերթին այն, որ մենք սկսեցինք ուսումնասիրել, թե ինչ է կատարվում մեր երկրում, բռնության ենթարկվում են արդյոք կանայք, երեխաները, խնդիրներ ունենում ենք մեր միջավայրում, թե ոչ։ Եվ նորից այսպես տաբու դրված թեմաներից է սա, որոնց շուրջ սովորաբար մեր մշակույթում ընդունված չէ խոսել։ Բայց չխոսելով հանդերձ մենք ունենք տարեկան շուրջ 10 կնոջ մասին լուրջ դեպքեր, տարեկան մինչև 10 կին իր ընտանիքում ենթարկվում է բռնության մահվան ելքով։ Քանիսն են, որ պարզապես չեն դիմում ոստիկանություն, քանիսին է, որ չեն արձագանքում, եւ հավատացեք Հայաստանը այս օրերում մանավանդ փոքր է, չէ՞, մեր բնակչության թիվը։ Եվ անգամ այդ 10 դեպքի իրավունք չունենք ունենալու։ Եվ եթե անգամ մեկ կին ուժում է իր ընտանիքում բռնության է ենթարկվում, նրան չնկատել մենք չէինք կարող։ Իհարկե հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրներին չանդրադառնալ չէինք կարող։ Եվ նորից տաբու դրված մի թեմայի շուրջ պետք է խոսեմ, սելեկտիվ աբորտների մասին պետք է ցավով նշեմ, որ այսօր 21-րդ դարում ապրելով շատ կանայք գնում են սելեկտիվ աբորտների։ Մեզ համար կարևոր էր ծնվելու իրավունքը, երբ սեռով պայմանավորված որևէ որոշում չպետք է կայացվեր։ Եվ այս թեմաներին էլ անդրադարձանք օրորների միջոցով, որովհետև մեր օրորներում, մեր ավանդական երգերում երեխան երեխա է։ Ճիշտ է, շատ երգեր ունենք, որ նվիրված են հենց տղա երեխաներին, հաշվի առնելով, որ մենք միշտ պատերազմական դրության մեջ ենք եղել, մեր պատմական դիրքը այնպիսին է եղել, որ հնարավոր չէր խուսափել այս տարանջատումից։ Այդուհանդերձ մեր օրորներում չկա դու աղջիկ ես հենց միայն կամ դու տղա ես հենց միայն, ոչ, երեխան երեխա է մեզանում։ Տեսեք, քանի թեմայի շուրջ կարելի էր խոսել երգի միջոցով, որ թերևս այսօր մեր արվեստագետները, ես կոչ եմ անում բոլոր երաժիշտ ընկերներին, նկարիչներին, գրողներին, անպայման ձեր արվեստի հիմքում, ձեր ստեղծագործության հիմքում անդրադարձեք այս թեմաներին, որովհետև սա մեկ կամ երկու կամ երեք խմբերի անհատների գործը չէ, սա պետք է նաև մտածողություն լինի, որպեսզի իրավիճակ փոխվի։ Իհարկե, այս պատերազմական երկրում ապրելով մենք գիտենք, որ անորոշություն է կարծես այսօր մեր երկրում, չգիտենք վաղվա մեր օրը ինչ է լինելու, դժվար է ստեղծագործել, դժվար է այլ խնդիրների անդրադառնալ։ Ելենա, մի քիչ էլ դու ասա, ինչ հարցեր ենք ունենում, երբ չգիտեմ, լսելով սահմանին տիրող իրադրությունը։ Այդ ուժը ինչպես է գտնում շարունակելու։ Օրինակը բերեմ հենց 20 թվականի մեր, հա, այդ աղետին տեղի ունեցած, մենք բնական է, ինչպես բոլորը, այդպես էլ մենք, շատ ծանր իրավիճակում ենք, շատ ծանր հույզերի մեջ էինք, բայց ի վերջո երբ հավաքվում էինք, հասկանում էինք, որ մենք պետք է երգենք, որովհետև մեր ազգին ոչ միայն պետք են զինվորներ սահմանում, այլ նաև պետք է ամուր թիկունք, որը պետք է աջակցի նրանց։ Եվ իհարկե մեր ընկերները, երբ մեկնում էին պատերազմ, իրենք խնդրում էին ուղղակի, որ մենք չդադարենք երգել եւ մենք իսկապես չէինք կարող դադարեցնել։ Եվ շատ հուզված, երբեմն չկարողանալով, բայց երգում էինք, գրեթե ամեն օր մենք հավաքվում էինք, երգում էինք։ Շատ դժվար էր հաղթահարել, բայց երգը նաեւ օգնում էր մեզ, որ մենք այդ իրավիճակը կարողանանք մի քիչ գոնե թեթև տանել։ Այդպես ընդհանրապես տեսնելով թե մեր երկրում ինչ է կատարվում, երկրի սահմաններին ինչ է կատարվում, մենք որպես այս երկրի քաղաքացիներ առաջնահերթ, մենք չենք կարողանում տարբեր լինել եւ բնական է որպես երաժիշտներ մենք պետք է արձագանքենք միշտ ամեն խնդրին։ Թե օրինակ ինչ է կատարվում, չգիտեմ, բնության հետ, հա, թե մարդկության, թե բնության, այդպես թեկուզ մենք անդրադարձել ենք որպես խումբ ամուսարի հարցին, ես հիշում եմ մենք մեկնեցինք դեպի ջերմուկ եւ ելույթներ ունեցանք բնապահպանների համար, այդպես փորձում ենք ամեն ինչ որ խնդրին ինչ որ կերպ արձագանքել։ Այդ հետաքրքիր է, այդ անգամ երաժշտությամբ, արձագանքելով, խոսելով, տեսնում եք ինչ որ փոփոխություններ կատարվում են այդ առումներով։ Ինչ եք նկատում տարիների ընթացքում։ Կաթիլ, չեմ կարող ասել, որ շատ միանգամից ընկալելի, հասանելի, հասկանալի է մեր խոսքը։
Ես ասեմ ավելին, որ հաճախ երբ գիտեն, որ մենք երգում ենք ժեստերի լեզվով, հրավիրող կողմը պատահել է, եղել են դեպքեր, որ խնդրել է չերգենք ժեստերի լեզվով, որովհետև համարում էին, որ դահլիճում չկան չլսող մարդիկ, գուցե դա ընկճեր լսող անհատին, գուցե շատ մարդիկ չեն ուզում տեսնել, որ իրենց կողքը կան ուրիշ մարդիկ, ուրիշ հնարավորություններով, բայց մենք միշտ պնդել ենք, որ եթե մենք այդտեղ ենք, հնարավոր չէ, մենք երգելու ենք մեր տեսակով, մենք ներկայացնելու ենք երգը այնպես, ինչպես մեզ է այդպես ավելի եւ ճիշտ մեր տեսակետից եւ ավելի հարմար եւ չէ որ մեր գաղափարախոսությունը մենք չենք կարող դադարեցնել եւ միայն այսինչ դրամաշնորհի շրջանակում այսինչ բանը անել։ Դրամաշնորհներ եթե ունենում ենք, դրանք զուտ մեզ համար նպաստավոր պայմաններ են ստեղծում մեր մտքերը իրագործելու։ Ընդհանրապես կամ կլինեն այդ դրամաշնորհները կամ չեն լինելու, եթե չլինել էլ, մենք չենք կանգնելու ետ մեր ընտրած ճանապարհից։ Եվ այդպես ստիպում էինք շատերին, այո, տեղափոխվել չլսողի աշխարհ, այո, լինել ավելի ուժեղ, այո, ճանաչել մեր մտավորական հայ կանանց։ Պետք է ասեմ, որ մեր խումբը միայն երգելով չէ, որ զբաղված է։ Մենք տարբեր սոցիալական նախաձեռնությունների մեջ ենք, հասարակական հիմունքներով նաև, որովհետև մեր ապրելու կերպից է գալիս մեր երգելու ձևը, մեր երգելու տեսակը։ Եվ նաև, քանի որ առաջին մասնագիտությամբ ես դերասանուհի էի, թերևս սա էլ նպաստեց, որ խումբը նաև գնա դերասանական վարպետության ճանապարհով, չնայած որ աղջիկները բոլորը երաժիշտներ են, իսկ ինձ մոտ երկրորդ մասնագիտություններ դա։ Ունենք փոքրիկ ներկայացում, որտեղ պատմում ենք հայ նշանավոր կանանց մասին, ովքեր ապրել, ստեղծագործել են 20-րդ դարում։ Ահա այս կանանց կերպարներով մենք խոսում ենք մեր հանդիսատեսի հետ։ Դա երաժշտական ներկայացում է։ Երաժշտական համարներով, բայց նաև բեմական խոսքով, դե պատկերացրեք, տարբեր աղջիկներ, մեկը ռուսերեն է խոսում, մյուսը, չգիտեմ, ուրիշ երկրից եկած ուրիշ լեզվով է խոսում, մյուսը բարբարային խոսք ունի, բայց այս ամենը հաղթահարելով աղջիկները անցան ճանապարհ եւ ստիպված եղան նաև խաղալ բրև դերասանուհիներ։ Հաճելիորեն զարմացա, երբ նկատեցի, թե նրանք որքան բեմական են, որքան համոզիչ են իրենց կերպարներում, համոզիչ են ոչ միայն իբրև երգչուհիներ, այլ նաև իբրև դերասաններ։ Եվ ահա 5 հոգանոց, երբեմն նաև 4 հոգով ենք կարողանում ներկայացումը այսպես խաղալ տարբեր բեմերից, նույնիսկ ասում եմ սահմանամերձ գյուղերում սկսեցին գնալ, երգել, այ համարձակ եմ երգի նման երգեր ներկայացնել, ասել, որ սիրելի տիկնայք, սիրելի աղջիկներ, պատանիներ, դուք բոլորդ շատ ուժեղ եք։ Միայն պետք է ձեր մեջ այդ կայծը լինի եւ հավատաք ինքներդ ձեզ։ Եվ այսօր էլ 100 տարի անց այս պատմական կանանց կերպարներով ենք իդեպ ներկայանում, այս կանանց խոսքերը շատ արդիական են։ Ներկայացնում ենք Զաբել Եսայանին, առաջին հանրապետության օրերում պատգամավորներ ընտրված կանանց, նաև Շուշանիկ Կուրղինյանին, բանաստեղծուհի, նրանց խոսքերով գրված երգերն են երգում, մեր ազգի հետ խոսում ենք մեզ բնորոշ, մեր մշակույթից ելնող խոսքերով, որովհետև չթվա թե ինչ որ մոդայիկ թեմաների հետևից ենք գնում, ոչ, մենք մեր ժամանակակից աշխարհում ապրելով անդրադարձ ենք կատարում մեր արմատներին եւ մեր արմատներից ենք գալիս խոսելու դիմացինի հետ։ Որովհետեւ խնդիրները արդիական են ցավոք եւ այսօր եւ 100 տարի առաջ կարծում եմ եւ ընդհանրապես կուզեմ նաեւ հավելել Նաիրային մենք ինչ ենք միշտ ողջունում մարզային ելույթները, որովհետեւ համարում ենք, որ մեր հայրենիքը չի վերջանում Երևանով կամ Աբովյանով, մեր հայրենիքը բնականաբար ավելի ընդլայն է եւ շատ կարեւորում ենք, որ ընդհանրապես բոլոր մշակութային գործիչները շատ հաճախ են, շատ գնան մարզեր եւ իսկապես մեր ազգը, մեր ժողովուրդը շատ մշակութային քաղցի մեջ է, իրենց պետք է
ծանոթացնել, մոտիկացնել ավելի մեր հայկական մեղեդիներին, ծանոթացնել կոմիտասյան երաժշտության եւ ոչ միայն, այսինքն մենք շատ ենք նկատում օրինակ, որ ժողովրդական երգեր շատ են երգում, հա, բայց օրինակ մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները այդքան շատ ծանոթ չեն հոգևոր երաժշտությանը եւ դա բնականաբար էր ավելի կկրթի, հա, իրենց էլ ավելի կզարգացնի, այսինքն պետք է հասկանանք, որ այդ միջոցառումները ոչ միայն պետք է արվեն Երևանում, այլ նաեւ մարզերում։ Իսկ ինչ եք նկատում հայկական ավանդական երաժշտության վիճակը այս պահին Հայաստանում, ինչ վիճակում է գտնվում եւ արդյոք երիտասարդները հետաքրքրված են հայկական ավանդական երաժշտությամբ, գնահատում են արդյոք մեր արժեքները եւ այդ ուղղությամբ, եթե նկատում եք ինչ-որ թերություններ։ Անշուշտ կա որոշակի շարժ։ Այնինչ 10 տարի առաջ էր եւ հիմա է ամենևին նույնը չէ դրությունը, բայց ավանդական երաժշտության կողքին կարծեք քիչ է հնչում հայ դասական երաժշտությունը, որը պակաս կարևոր չէ։ Ավանդական երգեր սիրելը, դրանք կատարելը ճիշտ ձևով, ոչ թուրքական մեղեդային ազդեցություններով, ոչ արևելյան խաղիկներով, բնորոշ տեսակներով, շատ դժվար է հանդիպել։ Այսօր շատ մի տեսակ խառնված է։ Ասում են ժողովրդական ավանդական երգ, բայց դուրս ես գալիս, լսում ես ամենևին հայկական չէ։ Հա, բառերը հայերեն են։ Բառերը կարող է թարգմանված լինեն։ Բայց եւ այո, երիտասարդների շրջանում, այն կրթված երիտասարդների շրջանի մասին է խոսքս, անշուշտ կա հետաքրքրություն եւ սա շատ լուրջ հայց է ապագայի նկատմամբ։ Եթե մենք այսպես այս տեմպերով գնանք առաջ, ես լիահույս եմ, որ 10 տարի հետո շատ ավելի որակյալ հայկական ավանդական երգերի մշակումներ ենք լսելու։ Բայց եւ ելի եմ ասում, որ պետք է շատ զգույշ լինել, չշփոթենք, որ հայերեն բառերով է, ուրեմն հայկական է։ Ես շատ կուզեմ, որ կոմիտասյան երաժշտությամբ մենք կրթվենք, մեր փոքրերին դաստիարակենք հենց կոմիտասի երգերով, որից հետո երեխաները երբ սկսեն մեծանալ, իրենք էլ ունենան արդեն որոշակի կարծիք հայ գենետիկ երաժշտության նկատմամբ, արդեն կկարողանան հեշտ կողմնորոշվել։ Շատ եմ ուզում, որ հենց հայկական այ կոմիտասյան տեսակի երաժշտությունը մեզանում ավելի հասանելի լինի։ Սա էր մեր խնդիրը, երբ որոշեցինք, որ պետք է առաջին հերթին հանրահռչակենք հենց մերը հայկականը։ Մեզ հաճախ դիմում են, գրում են, անգամ բանավոր խոսքով ասում են, իսկ ինչու արտասահմանյան երգեր չեք երգում։ Մենք հավատացեք կարող ենք, եթե մենք 4-5 ձայնով տարբեր մեղեդային գծեր ենք կարողանում երգել, դա խնդիր չէ մեզ համար ներկայացնել ոչ հայկական արտասահմանյան ստեղծագործություններ, բայց սա չէր մեր նպատակը։ Արտասահմանցին այսպես թե այնպես հրաշալի իր գործերը ներկայացնում է։ Ինձ համար կարևոր է, որ մենք ճանաչենք ինքներս մեզ հետո նոր դրսում։ Եվ քանի որ դե մեկնելու ենք Շվեյցարիա, որոշեցինք նաև որոշակի գործեր ունենալ ոչ հայկական։ Ֆրանսիս Պուլենկի գործերից ունենք, Բախի որոշ մշակումներ ունենք մեր կազմի համար, այնպես չէ, որ չենք երգում։ Բայց էլի եմ կրկնում, շատ կարևոր է, որ ճանաչենք ինքներս մեզ, հետո մյուսներին կարողանանք ավելի լավ ներկայացնել։ Այ նշեցիք, որ հաճախ գրում են ինչու չեք երգում այս կամ այն ոճով երաժշտություն, ինչ եք կարծում, արդյոք երաժիշտները պետք է հարմարվեն ժամանակակից մեթոդներ, այսինքն շատ հաճախ երաժիշտները ասում են, որ մարդիկ լսում են այդ երաժշտությունը, դրա համար պահանջարկը կատարվենք։ Ինչ կարծիք ունեք այս թեմայի շուրջ։ Մենք հակադրվող տեսակ ենք։ Ես օրինակ կարծում եմ նայրանել այդ մտքին, որ ընդհանրապես մենք պետք է թելադրենք իբրև երաժիշտներ, մենք պետք է մեր ժողովրդին փորձենք ճիշտ ուղու վրա դնել։ Եվ այսինքն նույն հեռուստաընկերություններով եւ տարբեր, չգիտեմ, YouTube-յան ալիքներով մենք պետք է որպես արվեստագետներ, քիչ բարձ հնչում, բայց իբրև երաժիշտներ լավ ասեմ, մենք պետք է հետաքրքիր տեսահոլովակներով ներկայանանք, ճիշտ հայեցի մեղեդին ներկայացնենք, որ մեր ժողովուրդը դա լսի, որովհետեւ եթե մենք այսպես ասած մատուցում ենք այդ հեշտ հասանելի երգերը, որոնք որ թուրքական, տարբեր պարսկական, այո, արաբական երևույթներով են, ոչ հայկական։ Բնական է, որ իրենք դա լսելով, անընդհատ դա լսելով, իրենց դա դուր կգա։ Արդեն իսկ
իրենք դրա տակ եւ իհարկե խնջույքները կկազմակերպեն, այդպես արդեն իրենց առօրյան այդ երգերով է լցված լինելու, բայց եթե մենք թեկուզ հենց երեխաներին սովորեցնենք տարբեր ձևերով, միջոցներով փորձենք մեր ժողովրդին ներկայացնենք մեր երգերը, ես վստահ եմ, որ թեկուզ տարիներ անց մենք բոլորս հավասար սիրելու ենք այդ երգերը։ Հնարավոր չէ, որ հայը լսի կոմիտասյան երգերը եւ չսիրի։ Ես վստահ եմ, որ սիրվում է։ Օրինակ արտասահմանում, քանի որ մենք համերգների շատ ենք եղել եւ բնական է, որ հայ համայնքի հետ շատ ենք շփվել եւ դրսում հայերը ավելի շատ են սիրում, ավելի շատ են պահպանում, երգում այս երգերը։ Եվ մենք շատ ուզում ենք, որ հենց Հայաստանում էլ այդպես լինի։ Մենք չգնանք դրսում տեսնենք, որ հայերը կարոտած են դա անում, երգում, այլ տեսնենք, որ հայերը ամենուր եւ Հայաստանում եւ դրսում փորձում են պահպանել այս երգերը, այս մշակույթը։ Իսկ լսարան գտնելը հեշտ է լինում, թե ամեն դեպքում կա դժվարություններ։ Դժվարություններ անշուշտ կան, որովհետև մեր երգած երգը, ցավով եմ ասում, մոդայիկ չէ։ Հենց դա էր, որ ասում մոդայիկ չէ, բայց մենք չենք հանձնվում։ Երբ նոր էինք ձևավորվել, մեր ավագ երաժիշտ ընկերները, այն ընկերները, ովքեր նաև փաբային երաժշտության ներկայացուցիչներ էին կամ ռեստորանային երաժշտություն էին պրոպագանդում, մեզ ասում էին, գիտեք, դուք գումար չեք վաստակելու, ձեզ պետք է, ինչներիդ է պետք, գիտեք, սա նաև ընտրության հարց է։ Երբ դու ընտրում ես ինչ տեսակով ներկայանալ, սա շատ կարևոր էր, որովհետև մեր խմբում երգելը բավական դժվար է, շատ ծանր երաժշտական ցանկ ունենք կատարումների, դրան զուգահեռվում են մեր տարբեր գաղափարախոսությունները։ Բնականաբար այս երաժշտությամբ կներեք, պետք է ասեմ, միլիոններ չեք վաստակի, բայց մենք համաձայն ենք դրան, միայն թե տարի առ տարի մեր հանդիսատեսը, մեր ունկնդիրը վերադառնա ճիշտ երաժշտությանը։ Եվ այո, 10 տարի առաջ մեր համերգները ավելի դատարկ դահլիճներում էին, իսկ այսօր դահլիճները լցվում են եւ սա մեզ շատ է ուրախացնում։ Իդեպ, քանի դեռ խոսեցինք նաեւ այս մասին, թույլ տվեք 10-ամյակի կապակցությամբ, այո, թույլ տվեք ասել բոլորին, որ մենք ապրիլի 17-ին ունենք համերգ Արամ Խաչատրյանի տուն թանգարանում, ներկայանալու ենք դասական երգացանկով, որովհետև ունենք նաև ավանդական երգերի մեր մշակումները, բայց քանի որ մեկնում ենք Շվեյցարիա ելույթների, որոշեցինք, որ պետք է դասական երգացանկով ներկայանանք, հայ դասական երգացանկի մասին եմ խոսում, այնպես որ բոլոր նրանք, ովքեր կարոտած են մաքրամաքուր հայկական երաժշտությանը, կարող են այդ օրը գալ, ունկնդրել, լսել, թե մենք ինչպես ենք կատարում այս երգերը, կարծում եմ հետաքրքիր միջոցառում է սպասվում, այնպես որ ապրիլի 17-ին 19:00-ին հանդիպում ենք Արամ Խաչատրյան տուն թանգարանում։ Սիրով կսպասենք բոլորին։ Իսկ միշտ ձեզ հաջողություն մաղթել, ինչ փոքր կատարում կարող եք նվիրել մեր սիրելի հեռուստադիտողներին։ Առաջարկում եմ մեր Մասուր արվեստի տանը հաճախ հնչող երգերից մեկը երգենք, իդեպ մենք նաև մեզ բնորոշ մի տարածք ունենք, որը Կոտայքի մարզում է, ջրվեժում է գտնվում, Մասուր արվեստի տուն, որտեղ կարելի է հաճախ լսել Նայիրյան վոկալ անսամբլին, այնտեղ երգվող երգերից որը կառաջարկես, Ելենա։ Գուլոն։ Հա, Գուլոն, խնդրեմ, ելատանիս։ Դե մենք 4-5 հոգով ենք, այս պահին 2 հոգով կփորձենք երգել։ Վայլելե գուլով, վայլելե գուլով, ելատանիս, վայլելե գուլով, վայլելե գուլով, վայլելե գուլով, վայլելե գուլով, վայլելե գուլով, yaman գուլով, վայլելե գուլով, վայլելե գուլով, վայլելե գուլով, yaman գուլով, վայլելե գուլով։ Շատ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք եւ մեզ հյուրընկալելու համար եւ հետաքրքիր զրույցի եւ այս գեղեցիկ փոքր կատարման համար։ Մենք ենք շնորհակալ նաեւ։ Սիրով։ Սիրով։
Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք Նաիրյան վոկալ անսամբլի գեղարվեստական ղեկավար Նաիրա Մուղդուսյանի եւ անսամբլի երգչուհի Ելենա Ազարյանի հետ։ Իսկ այս պահին մեզ մոտ երաժշտական ընդմիջում է, լսենք երաժշտություն, վերադառնանք եւ շարունակենք եթերը։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա հեռուստաէկրանների առջև հրավիրում եմ մեր ամենաճամփորդասեր հեռուստադիտողներին, քանի որ այսօր առաջարկում եմ ծանոթանալ մի երկրի հետ, որը հայտնի է իր մշակութային ժառանգությամբ, շքեղ բնության եւ պատմությամբ։ Իսկ այդ երկիրը Ավստրիան է։ Առաջարկում եմ միասին ծանոթանանք այս երկրի պատմության հետ։ Ավստրիա։ Ավստրիան Եվրոպայի սրտում գտնվող երկիր է, որը առանձնանում է իր շքեղ բնությամբ, հարուստ մշակույթով եւ պատմական ժառանգությամբ։ Այն սահմանակից է 8 երկրի՝ Գերմանիային, Շվեյցարիային, Իտալիային, Չեխիային, Սլովակիային, Հունգարիային, Սլովենիային եւ Լիխտենշտեյնին։ Ավստրիայի բնության գլխավոր գանձերից մեկը ալպյան լեռնաշղթան է, որը ծածկում է երկրի տարածքի մեծ մասը։ Ձմռանը սա դառնում է աշխարհի լավագույն դահուկային հանգստավայրերից մեկը, գրավելով սպորտի սիրահարներին։ Ամռանը լեռներն ու կանաչ հովիտները հիանալի վայր են արշավների ու բնության հետ մոտիկից շփման համար։ Ավստրիայի մայրաքաղաքը Վիեննան համարվում է դասական երաժշտության կենտրոն, որտեղ ապրել ու ստեղծագործել են Մոցարտը, Բեթհովենը եւ Յոհան Շտրաուսը։ Շքեղ օպերաները, հիասքանչ պալատները, ինչպես նաև սրճարանային մշակույթը Վիեննային տալիս են յուրահատուկ հմայք։ Այստեղ գտնվող Շոնբրոունի պալատը իր իսկական այգիներով վկայում է Հաբսբուրգերի դարավոր փառքի մասին։ Սակայն Ավստրիան միայն Վիեննայով չի սահմանափակվում։ Զալցբուրգը Մոցարտի ծննդավայրը պահպանել է իր բարոկո ճարտարապետությամբ հիացնող կենտրոնը, իսկ Հալշտատը լեռնային հրաշք գյուղը իր գեղեցկությամբ գրավել է միլիոնավոր այցելուների սրտերը։ Ավստրիան հայտնի է նաև իր խոհանոցով։ Տեսակավոր սուրճերը, ապուրները եւ քաղցրավենիքները մեծ ճանաչում ունեն, հատկապես հայտնի Սախեր տորթը համարվում է Վիեննայի խորհրդանիշներից մեկը։ Ավստրիայի ամենահայտնի բնական գանձերից մեկը ալպյան լեռնաշղթան է, որը զբաղեցնում է երկրի տարածքի մոտ 60%-ը։ Ավստրիայի կլիման բարեխառն է, սակայն լեռնային շրջաններում ձմեռներն ավելի խստաշունչ են։ Ամռանը հուլիս-օգոստոս ամիսներին օդի ջերմաստիճանը կարող է հասնել +30 աստիճան Ցելսիուսի, մինչդեռ ձմռանը հաճախ լինում է -10 աստիճան Ցելսիուս։ Ավստրիան հինավուրց պատմություն ունեցող երկիր է։ Այն եղել է Հաբսբուրգյան կայսրության եւ ավստրիո-հունգարական կայսրության կենտրոն, ինչը մեծ ազդեցություն է ունեցել եվրոպական քաղաքականության եւ մշակույթի վրա։ Ավստրիան Եվրոպայի ամենազարգացած տնտեսություններից մեկն է։ Երկիրը հարուստ է արդյունաբերական, տեխնոլոգիական եւ տուրիստական ներուժով։ Այն նաեւ Եվրոպայում համարվում է ամենաբարձր կենսամակարդակ ունեցող երկրներից մեկը։ Ավստրիան կայուն տնտեսություն ունի, որը հիմնված է զբոսաշրջության, մեքենաշինության, ֆինանսների եւ վերականգնվող էներգիայի վրա։ Ավստրիացիները մեծապես կարևորում են կարգապահությունը, բնության հանդեպ սերը եւ բարձր մշակութային ստանդարտները։ Նրանք սիրում են անցկացնել իրենց ազատ ժամանակը բնության գրկում։ Ավստրիան, լինելով Եվրոպայի պատմական եւ մշակութային կենտրոններից մեկը, առաջարկում է ինչպես ավանդական, այնպես էլ ժամանակակից կյանքի ոճերի հիանալի համադրություն։ Այս երկիրը յուրահատուկ վայր է՝ լի արվեստով, երաժշտությամբ, բնությամբ եւ պատմությամբ, որն ամեն տարի գրավում է միլիոնավոր զբոսաշրջիկների։ Սիրելի հեռուստադիտողներ, հաղորդման վերջում ուզում եմ անդրադառնալ օգտակար խորհուրդներին եւ այսօր միասին խոսելու ենք բազուկի մասին։ Բազուկը համարվում է շատ օգտակար բանջարեղեն, որը պարունակում է մի շարք արժեքավոր վիտամիններ, հանքանյութեր եւ հակաօքսիդանտներ։ Հարուստ է երկաթով, ինչը նպաստում է արյան մեջ բջիջների աճին եւ կանխում է անեմիան։ Բազուկը պարունակում է մեծ քանակությամբ հակաօքսիդանտներ եւ մանրաթելեր, որոնք օգնում են լյարդի եւ աղիների մաքրմանը։ Նիտրատների բարձր
պարունակության շնորհիվ բազուկը ընդլայնում է արյունատար անոթները, բարելավում է արյան հոսքը եւ նվազեցնում է ճնշումը։ Կալիումը, մագնեզիումը եւ բջջանյութը օգնում է նվազեցնել վատ խոլեստերինի մակարդակը եւ ամրացնում է սրտանոթային համակարգը։ Իր մեջ պարունակվող C, B խմբի վիտամինների, ֆոլաթթվի շնորհիվ օգնում է օրգանիզմին դիմադրողականություն ձևավորել։ Մանրաթելերի շնորհիվ բազուկը խթանում է աղիների աշխատանքը եւ կանխում է փորկապությունը։ Այն ունի ցածր կալորիականություն, սակայն բարձր մանրաթելերի շնորհիվ հագեցվածության զգացողություն է տալիս։ Չնայած այսքան օգտակար հատկություններին, այն հարուստ է բնական շաքորով, ուստի շաքարային դիաբետ ունեցող մարդկանց խորհուրդ չի տրվում օգտագործել կամ պետք է օգտագործել շատ քիչ քանակությամբ։ Քանի որ բազուկը նվազեցնում է արյան ճնշումը, ցածր ճնշում ունեցող մարդկանց նույնպես խորհուրդ չի տրվում օգտագործել։ Բազուկը պարունակում է օքսալատներ, որոնք կարող են նպաստել երիկամներում քարերի առաջացմանը։ Ուստի երիկամների քարեր ունեցող մարդկանց խորհուրդ չի տրվում այն ուտել մեծ քանակությամբ։ Բարձր մանրաթելերի պարունակության պատճառով այն կարող է առաջացնել փքվածություն կամ աղիքային գրգռվածություն որոշ մարդկանց մոտ։ Սիրելի հեռուստադիտողներ, առավոտյան ծրագիրը այսքանն էր, ձեզ մաղթում եմ լավ օրվա շարունակություն, իսկ մենք իհարկե կհանդիպենք վաղը